ինքնության, տեսեք, մարդիկ բացի այն, որ ցանկանում էին տեսնել արդարություն, եւ դա էր մոտիվացիան 18 թվականի իշխանապետության, այս դեպքում պետք է նաև գնում էին լավ ապրելու հետևից, շատ կարևոր, ամենամեծ մոտիվացիաներ դա ստելիշա։ Հիմա ինչպես են ապրում, ավելի վատ են ապրում իմ ոչ մասնագիտական աչքով, և ինչպիսին պետք է լինի, ինչպիսի Հայաստանի, ինչպիսի Հայաստան, ապագա Հայաստան, ձեր պատկերացված Հայաստանում սոցիալական վիճակը մարդկանց ինչպես է հնարավոր լինելու ի վերջո փոխել, բարեփոխել, ռեալ։ Շնորհակալություն, կարծում եմ նման քննարկումները շատ լավ առիթ են տեսակետներ հնչեցնելու, որտեղ այս վերջին ընթացքում փոխադարձ էս լարված իրավիճակում շատ հաճախ մարդկանց կյանքում շատ կարևոր հարցեր մնում են առանց բավականաչափ քննարկման, բայց ես կարծում եմ, որ ժողովրդավարության հիմքը նաև մարդկանց բարեկեցությունն է։ Չի կարա աղքատ, վատ ապրող, սոցիալական բեռի տակ կգքած քաղաքացիները, որոնք կազմում են ազգաբնակության 50%-ից ավելը, բացառված այդտեղ ունենաս ժողովրդավարություն, այդտեղ ունենաս անվտանգություն կամ կայուն զարգացում։ Հիմա ես գամ ձեր հարցի սկզբին, շատ ճիշտ դիտարկում եք անում, ինչ էին խոստանում, սիրելի հայրենակիցներ, եկեք հիշենք, շատ չի անցել, 4 տարի առաջ, ամեն ինչ, ում ինչ էր պետք, այդտեղ խոստանում էին, աղքատին ասում էին վերացնելու ենք աղքատությունը, միջին խավին ասելու են դու էլ ավելի լավ ես ապրելու, ասում էին երջանկություն ենք բերելու ընտանիքներում, գործազրկությունը կրճատելու ենք անհամեմատ, նպաստից տանելու ենք մարդկանց դեպի աշխատանք, շատ պարզ բան, ում հանային խավի որ մասին ինչ պետք էր, լիարժեք խոսք էին տալիս և ասում էին, որ դա անելու ենք։ Եկավ իրողությունները, սկզբից ասում էին, դե նոր ենք սկսել, դե նոր ենք, հիմա կանենք, շատ լավ, անցավ որոշ ժամանակ, եկավ հաշվետվության պահը, մարդիկ վերկացան իրավաչափ բողոքելու, ասեցին, եղբայր, մենք մեր բերքը, որ մշակել ենք, էլի չենք կարողանում հանձնենք, գյուղացին ասեց, որ էլի կարկուտը վնասում է, պետությունը կողքին չի, աղքատ մարդն ասեց, որ եղբայր, ես չեմ կարողանում աշխատանք գտնեմ, քաղաքակիրթ կամ բարեկեցիկ ապրեմ, եւ այլն։ Այս անգամ այդ մարդիկ մեղադրվեցին, ասեցին, դուք եք մեղավոր, ասում է, ես ինչ անեմ, ես ամեն ինչ անում եմ, ես ոչինչ չեմ խանգարում ձեզ, աշխատեք, ապրեք, վատ եք ապրում, ուրեմն դուք եք այդպիսին, ձեր ուղեղում աղքատությունն է, ում ասում, հայ մարդում, հայ մարդում, որ ամբողջ աշխարհը այստեղ ասացներից մեջ պետք է բացարձակապես էմոցիա փնտրել, հայ մարդում աշխարհի որևէ ծայրամաս եթե գնաք, ճանաչում եմ որպես ստեղծագործ մարդ, որպես աշխատասեր, կարգապա և այսպես պատկերավոր ասած քարի ցած քամով, պարզվում է այդ հայ մարդու իշխանության բերածը, որ հայ մարդը բերել է իշխանության, որ ավելի լավ ապրի, իրան մեղադրում է լոդրության մեջ, աղքատ լինելու այսպես հակումի մեջ, սա էր, դրանից հետո իրականությունը փոխվեց, և մարդիկ սկսեցին կամաց-կամաց հասկանալ, որ այս պոպուլիզմը։ Տեսեք, երբ որ գալիս էր ժամանակ, ասենք ինչ-որ մի բան անելու համար, այնպես էին նկարագրում, կարծես թե այդ նվեր են անում իշխանավորները, որ այդ 5% մի անգամ բարձրացրին և մի 10% էլ նվազագույն աշխատավարձ բարձացրին, մի 5% էլ կենսաթոշակ, թվում էր, թե այդ նվեր են անում, իրենց տանից արգղով այդ նվերը բերել են, բաժանել են ժողովրդին։ Մեր երկիրը սոցիալական պետություն է, և դա ամրագրված է սահմանադրության մեջ, շատ պարզ մի բան, այսինքն մենք վայրենի լիբերալ կամ այդ ազատական տնտեսակարգ չունենք, մեր սահմանադրության մեջ ով էլ լինի իշխանություն, ով էլ լինի պետության գլուխ կանգնած և կառավարության գլուխ, պարտավոր է տնտեսական զարգացումը ծառայեցնի քաղաքացուն, ծառայեցնի առաջին հերթին սոցիալական խնդիրների լուծմանը, ոչ թե ծառայեցնի, որպիսի ավելի հարուստը ավելի հարստանա, այլ առաջին հերթին պետք է ծառայեցնի, որ աղքատի սոցիալական խնդիրը լուծի, սա է պարզ մեր տնտեսական կարգի հիմքը։
Հիմա ճիշտ հակառակն է։ 2-3 փաստով կարանք արձանագրենք։ Ինչ արեցին 2020 թվականի հունվարի 1-ից։ Շատ պարզ մի բան արեցին, համաարթեցրեցին եկամտային հարկը։ Այսինքն, ասին, շատ եկամուտ ունեցողից քիչ ենք հարկելու հարաբերականորեն, քիչ եկամուտ ունեցողից էլ շատ ենք հարկելու։ Ճիշտ հակառակը, ինչը որ դրված է սոցիալական պետության հիմքում։ Ավելի պարզ ասեմ, աշխատող աղքատը, մարդ, որ աշխատում է նվազագույն աշխատավարձով, որպեսզի պարզ լինի, օրինակ, պետական համակարգի բոլոր կրծեր մասնագետները, բոլոր, գրեթե բոլոր ուսուցիչները, գրեթե բոլոր, այսպես ասենք, ցածր չին ունեցող ոստիկանները եւ այլն, հիմնականում այդ մարդիկ աշխատում են եւ աղքատ են։ Այսինքն, ոչ թե տանը նստած աղքատ են, այլ աշխատում ու աղքատ են։ Շաբաթը 40 ժամ ամբողջ դրույքով աշխատում են ու աղքատ են։ Հիմա այս մարդկանց եկամուտը 23%-ով հարկվում էր։ Փոխանակ եկամտահարկը նվազեցնեն, որովհետև գները աճում են, եւ վերջապես պետք է մենք առաջին հերթին որպես հասարակություն այդ մարդկանց փորձենք օգնենք, որ իրենց բարեկեցությունը կառուցեն, հակառակն արեցին։ Միլիոնավոր դրամի եկամուտներ ունեցող կամ ասենք միջին ու բարձր խավի եկամտահարկը էապես նվազեցրին 36%-ից իջացրին 23%։ Լավ, ենթադրենք նվազեցրին, ոչ չի, թող նվազեցնեն այդ մարդ, բայց ում հաշվին? Աշխատող աղքատի, որովհետև դրան զուգահեռ իրանք բարձրացրին անուղակի հարկերը, եւ անուղակի հարկերը բարձրացնելու հետևանքով ապրանքի գները թանկացան, իսկ այդ ապրանքից օգտվում են բոլորը, ոչ միայն բարձր եկամուտ ունեցողները։ Այլ կերպ ասած, վերցրին ինչ-ինչ քաղաքական դրդապատճառներով, դրան էլ կարճ կանադառնամ, վերցրին բարձր եկամուտ ունեցողների հարկային բեռը, այսինքն սիրուն վերցրին, տարան դրին ցածր եկամուտ ունեցողների վրա, էլ ավելի խորացնելով այդ մարդկանց խնդիրը։ Ինչի այդպես արի, հիմնական պատճառը դա պարտադիր կուտակային համակարգն է։ Պարտադիր կուտակային համակարգը, որ իրենք խոստացել էին, եւ իդեպ նաեւ դրանով եկան իշխանության, խոստացել էին, որ պետք է վերափոխեն, փոխեն, պարտադիրը դարձնեն կամավոր, դա գրած է իրենց ծրագրում, այդ ես չեմ ասում, 18 թվին, որ զավթեցին իշխանությունը, այդ զավթած իշխանության ծրագրում դա գրած էր, եւ որպիսի կարողանան հիմնավորեն ինչ-որ կերպ, փաստացի այդ բարձր տեխնոլոգիաների ոլորտում աշխատող մեր հայրենակիցների եւ այլնի համար եկամտահարկը էապես նվազեցրին բարձր եկամուտ ունեցողների եկամտահարկը, ավելացրին անուղակի հարկերը։ Հաջորդ կարևոր օրինակը սոցիալական ոլորտում այս 4 տարիների ինչ ասես խոսել են ժողովրդագրության խնդիրներ, ցածր ծնելություն, բարձր մահացություն, դրանից հետո աշխատանքի ապահովման խնդիրներ եւ այլն, ամեն ինչ խոսել են, ծրագրում են, գեղեցիկ ձևակերպել են։ Փաստը հետեւյալն է, արձանագրում ենք 4 տարվա մեջ որևէ բարեփոխում որևէ ոլորտում չեն արել։ Ընդհակառակը, սկսած բարեփոխումները այդ ոլորտի, բոլորը կամ տապալել են, կամ ձախողել են, կամ հետաձգել են։ 2 պարզ օրինակի վրա տեսնենք։ Առաջին օրինակը, օրինակ զբաղվածության աջակցություն։ Մենք ինչ ենք ասում, մենք մեր ինչ ենք տեսնում որպես սկզբունք, որ պետք է լինի սոցիալական քաղաքականության հիմքում։ Շատ պարզ ձևակերպում ենք։ Մենք ասում ենք, որ գործազուրկ մարդը, ով ունի աշխատունակություն, ով կարող է աշխատի, պետությունը սոցիալական պետքա ողջ ջանքը գործադրի, որ այդ մարդուն ապահովի արժանապատիվ աշխատանքով։ Կամ ինքնազբաղվածությամբ, իր հողի վրա, իր ջերմոցի վրա, կամ իր կոշկակարի, այսպես տաղավարում, կամ իր առևտրի փոքրիկ կրպակում, կամ պետք է լինի վարձու աշխատող, բայց արժանապատիվ աշխատավարձով։ Երկրորդը, այն մարդիկ, ովքեր արդեն տարեց են, օրինակ թոշակառու, կամ ունեն հաշմանդամություն եւ չեն կարող աշխատել օբյեկտիվորեն, պետությունը այդ մարդկանց պետքա տա արժանապատիվ նպաստ, այսինքն այնպիսի նպաստ, պետական այնպիսի օգնություն, դրամական աջակցություն, որ այդ մարդը գոնե նվազագույնս ապահովի իր կենսապահ, եւ դրա գումարը, ասենք օրինակ, նվազագույն կենսապահովման զամբյուղն է, որ այսօր արդեն հասել է մոտավորապես 80,000 դրամի։ Միջին թոշակը այսօր
Այս 4 տարիներին ընդամենը 5-6% է բարձացել եւ 2 անգամ ավելի պակաս է միջին թոշակը, ոչ թե նվազագույն թոշակը։ 2 անգամ ավելի պակաս է միջին թոշակն ու միջին նպաստը, քան 1 անձի հաշվով նվազագույն կենսապահովման զամբյուղը։ Ցավոք սրտի, վաղը ավելի պակաս է լինելու քան այսօր, որովհետեւ գները մեր երկրում արդեն 2 տարի եւ ավել առաջանցի կաճում են, հատկապես սննդամթերքի գները, թողեն թե ինչ պատճառներով։ Հիմնական պատճառը նորից էս ապիկալ իշխանությունների վարած հակատնտեսական քաղաքականությունն է։ Գները աճում են մարդկանց, սոցիալապես անապահովների, թոշակառուների, հատկապես միայնակ թոշակառուների, աղքատ ընտանիքների նպաստները գրեթե չեն աճում։ Այսինքն իրական եկամուտները ամեն հաջորդով նվազում են եւ դրա համար է որ մենք ասում ենք որ ամեն հաջորդ օր քաղաքացիները ավելի վատ են ապրում քան նախորդ օրը մեր պատկերացրած եւ սոցիալական քաղաքականության հիմքում իր դեպ այդ մեր պատկերացրած ասած այդպես ապրիորի չի մենք 3 օրենսդրական նախաձեռնություն արդեն իսկ 8-րդ գումարման այս ազգային ժողովում ներկայացրել ենք եւ սրանք մերժել են մի պարզ հիմնավորմամբ շատ լավ բան եք ասում բայց հետո կանենք որտեվ հիմա ի վիճակի չենք բայց պարգևավճարները հա պարգևավճարները ոչ ցավալով տալիս են ինչի մասին է խոսքը ասում են եղբայր սոցիալական պետությունում նպաստները եւ կենսաթոշակները պետք է ինդեքսավորվեն եթե կա գնաճ 10% առնվազն 10% թոշակառուի թոշակը պետք է բարձրանա եւ դա պետության հստակ պարտավորությունն է որտեվ չի կարա թոշակառուն աշխարհը զարգանում է այսինքն մարդիկ ասենք տիեզերք են գնում կամ ասենք այսօրվա վարչապետը ենթադրենք արդեն ուղաթիռներով 10-20,000 ոստիկաններով է ման գալիս այդքան մեծ ծախսեր թոշակառուն չկարանա ասենք գոնե ցամաք հացը բավարար քանակով ուտի կամ նպաստառուն կամ աղքատ կամ սոված երեխան իր ընտանիքում գոնե այդ նվազագույն բան սա է այդ տարբերությունը ինչպիսին պետք որը որոնք պետք է լինեն որ քայլերը պետք է լինեն առաջնային ժամանակավոր կառավարության ուծելիք եւ տեսեք պարոն Ավետիսյան դուք խնդիրներ եք մատնացույց անում բայց մյուս կողմից կա խնդիր եւ կա խնդրի ընկալման ցուցանիշ օրինակ վերեմ կոռուպցիայի վրա կա կոռուպցիա եւ կա կոռուպցիայի ընկալման ցուցանիշ նախկինում կոռուպցիայի ցուցանիշը շատ ավելի քիչ եղել քան ընկալման ցուցանիշը հիմա ճիշտ հակառակն է ինչպես նաև կարգավորել այս հարցերը առաջիկայում ես հասկանում եմ որ գուցե խնդիրը նաև որ օրինակ լավ պոպուլիզմ չի անում այսօրվա անդիմությունը դուք բազմաթիվ փաստեր եք մատնացույց անում բայց ակնհայտորեն նախկինում չեղած փաստերն էին անգամ մոլորը չեղած փաստերով էին անգամ մոլորեցնում հասարակությանը եւ նաեւ կառավարման խնդրին կցանկանամ անդրադառնալ ամենամեծ խնդիրը այսօրվա իշխանության դա կառավարման խնդիրն է իրականում իրենքների բացակայությամբ իրականում պետական կառավարման համակարգը կազմակերպել են ցավոք սրտի հանրային կյանքի որևէ ոլորտ վերցրեք բացարձակապես ծախողել են Ոնց ենք դա պատկերացնում, շատ պարզ կարելի է տեսնել, ինչ են գրել իրենց ծրագրում եւ ինչ իրավիճակում ենք։ Կառավարման ձախողման ամենակարևոր սկզբունքը, ինչի դա այդպես եղավ, դա իրենց իշխանության պահելու այդ հիմնական սկզբունքն է։ Պարզ մի բան՝ զրո պատասխանատվություն։ 1. Այսինքն այն փաստական հանգամանքները, որոնք բերել են կառավարման համակարգի լիակատար ձախողման եւ կազմակերպման։ Առաջին՝ զրո պատասխանատվություն։ Իրանք այսօր ինչ անում են, իրանց մտքում ակնհայտ գիտեն, որ խոստանում են չեն կատարելու ձախողելու են, եւ միանգամից խոստանալուց արդեն գիտեն, վաղը ձախողելու ժամանակ ու են մեղադրելու։ Հիշեք, հներին էին մեղադրում, հետո շարի գլորող ասում էին չինովնիկներն են, հետո սկսան մեղադրել այս կողմ այն կողմ, հետո պատերազմներ մեղավոր, հետո կովիդներ մեղավոր, հետո հիմա ռուս-ուկրաինական պատերազմը, այսինքն ես ագրեգացված ներկայացնում եմ, այսինքն այս մեկ, զրո պատա, երկրորդ, իրենք չունեն գոնե նվազագույն կառավարման փորձ ու գիտելիք, չունեն, հիմա երկրի վարչապետը բարձրագույն կրթություն չունի, մասնագիտություն չունի, այսինքն եւ նաեւ մնացածը, աշակերտական աթորից դուրս են գալիս, նախարարի պորտֆել են վերցնում Հիմա այդ մարդիկ ոլորտը չեն հասկանում, չեն պատկերացնում։ Դրա համար այդ խոսում են եւ անընդհատ ձախողում։ Երրորդ կարևոր հանգամանքը։
իրականում իրանք առաջնորդվում են ոչ թե պետական շահով, այլ առաջնորդվում են մի հատ պարզ շահով. Նիկոլը մնա վարչապետ, ոստիկանները իրենց եւ իրենց ընտանիքներին պաշտպանեն, իրենք ստանան աշխատավարձ, իրենք ստանան պարգևավճարներ, միլիոնավոր դրամի եկամուտներ ու պլյուս պետական տենդերներով, պետական գնումներով ամեն մեկը իր պաշտոնին համաչափ, մի բան գողանա տանի տուն։ Հիմա այս իրավիճակում, այսինքն իրենք շարժվում են հստակ այդ շահի դիրքերով եւ բնականաբար ինչա տեղի ունենում։ Այսօր կրծեր մասնագետը, ես ձեզ վստահեցնում եմ, կամ լավ ասենք գլխավոր մասնագետը, մի բան գրում է, սենց հալա յուղի պես գնում հայտնվում է, ենթադրենք ազգային ժողով որպես նախագիծ կամ վարչապետի աթոռին, որևէ ֆիլտր չի աշխատում, որովհետև չի կարա աշխատի, այնտեղ փոխնախարար, նախարար, դրանից հետո չգիտեմ վարչապետի աշխատակազմ եւ այլն, որևէ կերպ դրանց մեջ որևէ բան չեն անում եւ նաեւ հաջորդը այդ անարդարության սկզբունքը։ Գիտեք, այդ անարդարության սկզբունքը ես բազմաթիվ ազանգել, վերջը մենք էլ ենք աշխատել, բազմաթիվ ընկերներ կան, ծանոթներ կան, երբ որ գլխավոր մասնագետը օրնիբուն աշխատում է, ողջ բեռը եւ պատասխանատվությունը իր վրա է, ամիսը գալիս լրանում է, ինքը տենում է, որ նախարարը 2 միլիոն, փոխնախարարը 1.5 միլիոն, աշխատավարձ կազմի ղեկավարը 1 միլիոն, պարգևատրում է ստանում, իսկ իրան էլ ասում են, ուզում ես աշխատի, ես ա քո աշխատավարձը 152,000, չես ուզում ազատվի գնա, ընտրի, սա է իրավիճակը, երբ որ այսպես է, նաև այդ անարդարությունը բերում է արդեն որոշակի խնդիրների, նաև այսինքն աշխատող մարդիկ հիասթափվում են եւ այսօր բնականաբար նաև այդ արդյունավետությունը դրանով նվազում է։ Եվ օրինակ ասենք, մի կարևոր, մի պարզ հանգամանք, այսքան խոսում են կոռուպցիայից, չէ՞, կոռուպցիա, կոռուպցիա, կոռուպցիան մենակ ոստիկանով ասֆալտին պարկասնել նկարելով ու PR անելով չի վերանում։ Կոռուպցիայի դեմ պայքարը հատկապես տնտեսության սոցիալական ոլորտում պետքա լինի համակարգային։ Մի պարզ կարևորագույն օրինակ կա։ Տարեկան մոտավորապես պետական բյուջեի 20-25%-ը թոշակների վրա է ծախսվում։ Մոտ 280-300 միլիարդ դրամ տարեկան։ Եվ այդ համակարգը գրեթե ամբողջությամբ ավտոմատացված էր, 1-2 փոքր հանգամանք էր մնացել 18 թվին, որ պիտի ավարտվեր։ Խոսքը վերաբերում է աշխատանքային գրքույկների թվայնացմանը։ Այս հարցով բազմաթիվ անգամ խոսել եմ։ Առաջին հայացքից թվում է, թե փոքր բան է, բայց ամենակարևոր բանը, այդ աշխատանքային գրքույկները մի անգամ թվայնացնում ես, կեսը արված էր, այդ մյուս կեսը նախատեսված էր, որ 18 թվին պիտի ավարտվեն։ Ավարտվեր։ 4 տարի անցել է, միչև հիմա այդ գործը չեն անում։ Թվայն առանց թվայնացնելու այդ աշխատանքային գրքույկները, այսինքն սկանավորեն համակարգում պահեն, մեծ սողանցք են բացում, որ այդ կեղծ հավելագրումներ լինի, ստաժի հավելագրումներ, եւ մենք պարբերաբար տեսնում ենք դեպքեր, երբ որ ոստիկանությունը կամ իրավապահ մարմինները անընդհատ բացահայտում են նման դեպքեր։ Այսինքն համակարգային բարեփոխումներով է հնարավոր արմատախիլ անել, մնացածը պոպուլիզմ է։ Վստահ ասում եմ, կոռուպցիան, եթե կար նախկինում այդ համակարգերում, պատիկներ ավել հիմա կա այդ նույն համակարգերում, որովհետև կազմա սուտ են խոսում, որովհետև կազմականդել են այդ համակարգերը, նույնիսկ տրամաբանորեն կարելի ասել, այն համակարգերը, որոնք աշխատում էին եւ ավելի այսպես թափանցիկ էին դառնում, որ կոռուպցիա էլ ունի, ահա հիմա համակարգը քանդել են եւ այդ կոռուպցիան, ասենք, ով ոնց ուզի, ոնց պատկերացնի։ Եվ գիտեք, ամենակարևոր հարցը նորից մնում է նույնը, այն ինչը խոսք են տվել, այսինքն խափել են, հետո նորից որպիսի գան հաշվետվություն տան, ավելի մեծ բան են խափում, այդ որ դուք ասում եք ընկալման հետ կապված, մարդիկ նայում են, եկել են, ցախողել են, վայ գիտեք, հա դուք ճիշտ եք, մենք պատասխանատու ենք, բայց մենք վաղը, օրինակ, հիմա ինչ են ասում, ասում ենք բեր ինդեքսավորի թոշակը 10% բարձրացրու, գնաճին համարժեք, ասում են չէ, մի քիչ սպասեք, այ մենք 50% ենք բարձրացնելու, բայց վաղը, վաղը գալիս է, ասում է, բայ տես ախր բանը, Ուկրաինայում այն բայրակթարը, որ տրակեց, այ ուղիղ ազդել է մեր տնտեսության հետ, Կամերոնի կառավարության են որոշումը, որ կար, որը վերաբերում էր Զամբիա իշխանությունների, շատ ուղիղ հարվածել է մեր պետական բյուջեին, Սոմալիի խնդիր, եւ այսպիսի բացատրություններով մոտավորապես մեր սովորական քաղաքացիներին, բայց ես վստահ եմ, որ ի վերջո
սուտը, կեղծիկը եւ այլն ժողովրդի մեջ հայտնի ասացված կա, ինքը որոշակի ժամանակահատված ունի եւ հայ մարդը կարա մեծ համբերություն ունենա, բայց ի վերջո մի օր դա հատելու է, որովհետեւ այսօր խնդիրները իրենք դե վերտալյոտով են ման գալիս հիմա, մեկ էլ որ տավարի քալային ուտում կուշտ են, այդ վերտալյոտով չի երևում ներքևները, բայց որ շրջեն գյուղերում, շրջեն տարբեր ծայրամասերում, մեր բարձր լեռնային բնակավայրերում, վստահորեն կտեսնեն, որ այդ մարդիկ շատ ավելի արդեն այն վերջի իրենց այդ գրոշն էլ ծախել են, իրենց վերջի ունեցվածն էլ ծախել են եւ մի կերպ կարողանում են իրենք գոյատևել, որովհետեւ նորից եմ ասում, այն գնաճը, որ կա մեր երկրում, դա բացառապես հիմնականում, եթե թվով ասեմ, 80%-ը ապիկար կառավարման, այսօրվա հակատնտեսական քաղաքականության հետևանք է, մոտ մի 20%-ն էլ օբյեկտիվ է, եւ դա կարեւոր չի, գնաճ կա աշխարհում, ինչ են ասում աշխարհում գնաճ կա, մի հատ նախարար ունեն անհայտ ծագման սոցիալական ոլորտն է համակարգում, երբ որ հարց ես տալիս ազգային ժողովում, ասում ես մենք բունկեր բանում չենք ապրում, քարանձավում, աշխարհում գնաճ կա, բայց իրա փոքրիկ ուղեղը դեռ այնքան չի զարգացել, որպես ինքը կարողանա հասկանա հետեւյալ պարզ դրամաբանությունը. աշխարհում կա գնաճ, բայց աշխարհում նաև պետությունները գնաճից ավելի արագ ու բարձր բարձրացնում են նվազագույն աշխատավարձը, թոշակը, նպաստը, եւ այդ գնաճը ոչ թե սնանկացնում, ավելի վատացնում է մարդկանց վիճակը, այլ մարդիկ գոնե առնվազն գնաճից ավել եկամուտ են ստանում եւ ավելի վատ չեն ապրում։ Օրինակ Ռուսաստանի Դաշնությունը գտնվելով պատերազմի մեջ, արդեն տևական ժամանակահատված ավելի գնաճից էապես բարձր բարձացրել է եւ պարբերաբար բարձրացնում է իր ժողովրդի թոշակը, նպաստը, այդպես անում է նաեւ Հարևան Վրաստանը, այլ մյուս են թշնամական երկրներին չանրադառնամ, այսինքն սա է սոցիալական պետության խնդիրը եւ այդ մանիպուլյացիան էս դրան են վերաբերում, վերցնում են մեկ փաստ, ասենք օրինակ ողջ ուժով ամբողջ ընդեղ ինչքան մնացած ուղեղ ունեն, ծառայեցնում են, միատիկ ցուցանիշ են բարձրացնում, ասենք օրինակ սիրում են գրանցված աշխատատեղերը, սա էլ ասեմ ավարտը, գրանցված աշխատատեղերի թիվը ավելացել է, գիտեք ինչի հաշվի, մարդիկ արդեն մի հաստիկը բաժանում են 2-3 մասի ու ընդունում են 2-3 աշխատող, որտեղ վարչապետը տենց է ուզում, վարչապետի մեկը համոզել է, որ գրանցված աշխատողների թիվը տեսիչ լավ բան է, գրանցված աշխատողների թիվը աճում է, աբսուրդ է, աղքատության մակարդակն էլ հետը, այսինքն որ մարդիկ սկսում են ավելի շատ աշխատել, եկամուտներն աճում է, բայց ինչի աղքատության մակարդակն աճում, արդեն ամեն երկրորդ քաղաքացի մեր երկրում չափավոր աղքատ է, սա հենց այդ մանիպուլյացիաներն է եւ վստահաբար նաեւ սրա համար է, որ պետք է առանց Նիկոլ Հայաստան, որտեղ մեր պատկերացրած քաղաքականության հիմքում սոցիալական պետք է լինի նախ եւ առաջ արդարությունը, իսկ ես ասացի, որ իրանք խեղաթուրել են արդարության ընդհանրապես կոնցեպտը, երկրորդը համերաշխությունը, որ մարդիկ համերաշխ լինեն, հասկանալի լինի, օրինակ նախարարի պարգևատրումը չզայրացնի այն հավաքարարին, որ այդ նախարարությունում աշխատում է, չզայրացնի, որ ինքը կոպեկը կոպեկի վրա դնում է, տեսնի սերրի հացառնի, թե այդ օրը մատնակաշ ու լսում է, որ նախարարը 1.5 միլիոն դրամ ոչինչ չանելու, ոլորտը տապալելու համար պարգևատրում է ստացել, գումարած իր 700,000 աշխատավարձը, այսինքն սա է համերաշխությունը, եւ վերջապես այո, բարեկեցություն, որ տնտեսությունը պետք է ծառայի մարդուն, ոչ թե մի քանի օլիգարխների, որ ասենք օրինակ տարբեր մանյովրներով, պետական գնումներով եւ այլն ամեն օր, ասենք կամ ամիսը մեկ դուբլում են իրենց ունեցվածքը։